Այս անգամ խոհանոցային իրենց հմտություններն են ներկայացնում Մոսկվա բնակ քույր և եղբայր Գասպարյանները։ Այս թռչունը Ռուսաստանից է բերել այս։ Գնա։ Եղեսիկ թռչունը։ Ոչ, այս թռչունը հին հայկական արմատներ ունի։ Ինչ սննդակարգի են հետևում պարարվեստի ներկայացուցիչները։ Ասպես պատրաստել չի եմ ժամանակակալ է։ Գնա սևից մի հատ էլ վերցրի։ Ինչ ճաշացանք են առաջարկում նրանք 3000 դրամի սահմաններում և արդյոք հնարավոր է նույն գումարով 1 օր կերակրել ընտանիքը Մոսկվայում։ Այրոպորտում ձեզ ներեցին չէի ասում 6-7 դոլար, հələ արի այստեղ։ Էկոնոմ չլինեին, ստուդիա չէին ունենում։ Այո։ Մի տնից չենք, մի օրի ենք։ Իհարկե ես, ինչպես ասում են, չեմ պարում ոչ մեկի դուդուկի տակ, բայց այստեղ ընկերների հետ սիրով կպարեմ։ Այսօր 10-ից 10-ին երկրի եթերում։